կուզես պայթեր, կուզես ճչա, քեզ մարդու տեղ դնող չկա, զգուշ գլխիդ փորձանք չգա, սիրտ անցել է սրտի դարը, էլ չեն երթվում քո արևով, չեն տականում քո բարևով, էլ չես վառվում դու վառվելով, սիրտ անցել է քո ազարը, ինչքան տխրես, ինչքան ժպտաս, ինչքան խփես ու թփրտաս, միևնույն է, տանուլ կտաս, էլ չի բերում սիրտ քո զարը, միտք է հիմա սերն աշխարի, աշխարակալ տերն աշխարի, բեռնակիրն ու բեռն աշխարի և աշխարի ճանապարհը։